Շնորհակալություն Տիկին Յոլյան, երբ որ այստեղ ատելության խոսքից էիք խոսում, ես ակամայից ձեր որոշ գրառումներ հիշեցի, ես ձեզ իմիջիալոց շատ վաղուց եմ հետևում 2020 թվականի նոյեմբերի 10-ից, որովհետև ձեզ համարում եմ ամենաշատ սադրանքներ տարածած, ինֆորմացիան ամենաշատ նենգափոխած հանրային գործիչներից Սյունիքում։ Եվ երբ որ դուք ատելության խոսքից էիք խոսում, ձեր ստատուսներից մեկը հիշեցի կամ մի քանիսը, եթե որևէ մեկը ստիպում էր ստորագրել, պարոն Վարդևանյանի միջայլոց ատելության խոսքից էիք խոսում, ստորագրել Հայաստանն առնաքամ անող այս փաստաթուղթը, ատրճանակը ճակատիդ պահած, արժեր մի կրակոցով մեռնել, հերոսանալով, քան ծախել երկիրը եւ հոշոտել մի ողջ ժողովրդի եւ այսպես շարունակ։ Եվ այս է եղել ձեր վերաբերմունքը ատելության խոսքին եւ սա շարունակական բնույթ է կրել ձեզ մոտ։ Հիմա սա իդեպ հիմա հարցերը բուն ձեր առաջադրման հետ կապված նախ հանձնաժողովի նախագահը որ առաջադրումա պետք է սկզբունքային լինի եւ իր հայտարարությունների հետևից էլ նաեւ գնա Եվ 2021 թվականի համայնքապետի ընտրությունների ժամանակ լրագրողներից մեկը ձեզ հարց է տալիս եւ դուք ասում եք, որ ԿՊ-ն փողը ձեռքներին բաժանում է ընտրակաշառք, ուզում եմ հասկանալ որպես այնպես ներկայացեցիք, որպես Սյունիքի շատ հայտնի հանրային քաղաքական գործիչ ինչ է կարել այս ուղղությամբ հետևողական եղել եք, բողոք եք ներկայացրել դատախազություն, գնացել եք այդ դեպքի հետևից եւ վերջերս բողոքում եք, որ հողակների, դաստիարակների եւ ես ներողություն եմ խնդրում 10 վայրկյան, հողակների, դաստիարակների եւ դայակների աշխատավարձերը ցածր է, ինչու ուրեմն համայնքապետի տեղակալ Իրինա Յոլյանը որևէ նախագիծ չի արել դիմելու ավականուն, որ համայնքային միջոցներից այդ աշխատավարձերը բարձրացվի, դրա հնարավորություն ունեցել եք, մանավանդ աստիճան սուբվենցիաներ չէինք դիմում, լիքը ծրագրեր էինք անում մեր գումարներով։ Շնորհակալություն եւ կներեք։ Վերադառնալով ձեր առաջին հարցին։ Պարոն Հարությունյան, գոնե դուք սադրանքների մասին մի խոսեք եւ մանիպուլյացիաների մասին մի խոսեք։ Ես մշտապես խոսել եմ փաստերի մասին, խոսել եմ իրողությունների մասին, այն ինչ տեղի է ունեցել, ընդ որում դա արել եմ առանց որակումներ տալու, եթե որևէ տեղ, նորից եմ ասում, օրինակ, ադրբեջանական զինված ուժերը մեր սուվերեն տարածքներ խուժել են, ես այդ մասին ներկայացրել եմ, ես բացի փաստերից գոնե իմ նախկին մասնագիտության մեջ լինելով հավատարիմ եւ սկզբունքային, բացի փաստերից ոչինչ չեմ ներկայացրել։ Այլ բան, որ դա ձեզ համար հաճելի չէ եւ փաստերի մասին լսելը ձեզ համար ականջահաճո չէ, որովհետեւ դրա լուծումները եւ դրա պատասխան տալը գուցե ձեզ համար հաճելի չէ։ Ինչ վերաբերում է իմ գրառմանը, ինձ համար անընդունելի է եղել իմ երկրի կապիտուլյացիայի փաստաթուղթը, հիմա էլ է անընդունելի, որևէ պարագայում դա չի կարող լինել ընդունելի, որովհետև այո, ես կարծում եմ, որ դուք Հայաստանի Հանրապետությունը ծնկի եք բերել եւ հիմա ամեն ինչ անում եք, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին հանձնվի։ Ես դա չեմ ընդունում եւ նաեւ այստեղ եմ այդ մասին բարձրաձայնելու համար, ամեն ինչ անելու համար իմ ուժերի սահմանում։ Եվ խոսել այն բոլոր ապօրինությունների մասին, մերկապարանոց դարձնել բոլոր այն ապօրինությունները, որոնք այսօր թույլատրվում են, եւ անկախ նրանից դա ձեզ հաճելի է թե ոչ։ Դուք պիտի ընդունեք, որ ընդդիմադիր քաղաքական գործչի, ընդդիմադիր քաղաքացու դիրքորոշումը անկախ նրանից, որ ձեզ դուր է գալիս կամ դուր չի գալիս, հենց ձևակերպվում է նրանով, որ ձեր կարծիքին համահունչ չէ, դուք ամեն օր խոսում եք ժողովրդավարության մասին։ Իսկ ժողովրդավարության հենքը, արմատը, հենց նաև դա է, որ կարողանաք լսել այլընտրանքային կարծիք, հարկ եղած դեպքում այո,
եւ իրավական եւ քաղաքական պատասխանատվության ենթարկվեք եւ չխուսափեք քաղաքական պատասխանատվությունից։ Օրինակ, ես երբեք չեմ խուսափել եւ չեմ խուսափի։ Երբեք, եթե դա լինի օբյեկտիվության շրջանակներում։ Բայց պատրաստ եմ նաեւ լսել քննադատական խոսք, եթե դա ուղղված է որևէ հարցի բարելավմանը։ Դուք էլ պատրաստ եղեք։ Իսկ ինչ վերաբերում է, որ վերադարձել եք իմ, չգիտեմ, որ թվականների գրառումներին, հարցազրույցներին եւ այլն, իմիջայլոց կարող եք վերադառնալ մինչեւ մանկապարտեզ։ Այնտեղ էլ եմ բավականին ակտիվ եղել, կարող եք ասել մանկապարտեզից էլ տեղեկատվություն հաղորդեին եւ այստեղ դուք հեռախոսով կարդայիք, պարոն Հարությունյան։ Արձագանք։ Շնորհակալություն, ինձ թվում է դուք խառնել եք ինչ պաշտոն եք եղել այդ ժամանակ, խառնել եք այն ժամանակը, որում այդ սադրիչ հայտարարությունները տարածել եք, իմ ասածը դրա մասին էր, պատասխանատվության կամ անպատասխանատվության, եւ ես ճիշտն ասած արձագանքի ընթացքում հարց ունեմ Ազատություն ռադիոկայանին, որովհետեւ ինձ համար այտենց զարմանալի է, էլի, օրինակ ամերիկյան հարկատուները գիտեն, թե Ազատություն ռադիոկայանի միջոցով օրինակ Ազա Բաբայանին, Իրինա Յոլյանին բարձր աշխատավարձ են տվել եւ այսպիսի մարդիկ աշխատել են Ազատություն ռադիոկայանում, այս է իմ ամենամեծ զարմանքը այս առումով, իմ հարցը պատասխանատվության եւ անպատասխանատվության մասն էր, պատերազմի հաջորդ օրը այդպիսի հայտարարություններ անելը շատ հատկանշական է եւ ձեր պատասխանը ամեն ինչ ասեց, շնորհակալություն։ Ոչ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար